Տիգրան Ժորայի Հարությունյան Ծնվել է 1999 թվականին Լոռու մարզի Հարթագյուղ գյուղում։ Երկել է եւ ստեղծագործել «Մորս չասեք, որ զոհվել եմ» իր երգով ձեռք բերել ճանաչում։ 2019 թվականին ծառայության է անցել Խնձորեսկում, մասնակցել զորավարժությունների ջրականում։ Պատերազմի են սկզբից միացել է ջրականի և հադրութի մարտերին, կռվել մեծաթիվ ուժերի դեմ։ Զոհվել է հոկտեմբերի 14-ին հարավային ճակատում, հետ մահու հրատարակվել է նրա «Սև Արագիլ» ժողովածուն։